Anche ciao. Te. Ma io. Հավանական այդպես է ստացվում։ Ո՞վ է տեղափոխվել։ Կյանքը։ Իսկ փոշմանել եք ձեր որոշման համար կամ տեղափոխվել։ Ոչ, սիրուն ջան, ոչ։ Ոչ։ Այստեղ ավելի լավ է։ Գիտեք ինչ։ Պրովոկացիոն, եթե հարցեր պիտի տաս, ես չեմ պատասխանի։ Շնորհքով հարցեր տվեք, պատասխանեմ, տեսեք եկեք ասեմ, որ պատասխանեմ։ Գալի ծառյան, ո՞վ եք ավարտել։ Խմբակցի խմբակցի։ Հավանական է։ Ու ինենք կներկայացնեն, լրատվական կառույցը ձեզ կներկայացնի։